Բարև ձեզ Զանգ Արմենիայի հարգելի ունկնդիրներ, այսօր մեր տաղավարում է ՈՄԱ կազմակերպության հիմնադիր եւ ղեկավար ռազմագետ Վովա Վարդանովը։ Բարև ձեզ պարոն Վարդանով, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար, շատ ուրախ եմ ձեզ տեսնել մեր տաղավարում։ Շնորհակալություն։ Պարոն Վարդանով, դուք որպես ռազմագետ, որպես երկար մարտական ճանապարհ անցած մարդ, մասնակցել եք թե 90-ականների ռազմական գործողություններին, թե 44-օրյա պատերազմին։ Ինչպես ստացվեց, որ մենք 90-ականներին հաղթանակ տարանք եւ ինչն էր մեզ պակասում 2020 թվականին եւ դրանից հետո, որ կորցրեցինք մեր ձեռք բերած հաջողությունները եւ հայտնվեցինք նման բարդ իրավիճակում։ Փոխվեց ընդամենը մի բան, մեր եւ թուրքերի մոտ։ 90-ական թվականներին մենք պարապած մարզված սովետական բանակում եւ կարգ ու կանոն ունեինք, իրանք չունեին։ 20 թվականին արդեն իրենք պարապած մարզված, իրար հետ ստորաբաժանումները զորախաղերում, եզրերը տաշած, որ ասած սուր եզրերով իրար վնաս չէին հասցնում արդեն, իսկ մենք չպարապած զորախաղերի փոխարեն, ասենք, մեր մոտ հիմնականում շարային պատրաստություն եւ հսկայական, ասենք, ռեսուրս ծախսվում էր Աստված գիտի ինչի վրա, զորախաղեր ընդհանրապես Հայաստանում չէին անցկացվում, եթե անցկացվում էին շատ ցածր մակարդակի վրա, ԿՇ-ու ավելի շուտ, զորավարահրամանատարական, հա, չէ, ասենց շտաբային, երբ որ հեռախոսով իրար հետ խոսում են ու թղթի վրա նշաններ են անում տարբեր հրամանատարներ, բայց զորքերը զորախաղերին չէին մասնակցում։ Կարային հետային միտեղ կրակեին, մասսայական, ասենք, ես ինչ բրիգադի, ես ինչ բատալյոն, բայց զորախաղ մանևրերով, որտեղ որ էս մի գումարտակը մյուս գումարտակի հետ աճ, ցախ, եզրեր կխոսաբան, դες բաներ մեր մոտ այդ սովորությունը չկար։ Ասեմ հիմա էլ թուրքերը մշտապես զորախաղեր են անցկացնում, մենք ոչ, բավարար աբյոմի մասշտաբի չէ, ընդհանրապես չէ, փոքր մասշտաբի գումարտակային անում ենք, բայց ոչ բավարար քանակով։ Իսկ եթե դու ուզում ես մեծ քանակի հակառակորդին չպարտավես, հաղթելու հետ չեմ, չպարտավելու հետ եմ, դու պիտի լավ մարզված լինես, լավ մարզված լինի համ մարմինդ, համ մտավոր կարողություններդ, ռազմական։ 20 թվականին մենք կորցրել էինք առաջի հերթին գլխավորը, կառավարելությունը զորքերի։ Մոտորապես օկտեմբերի 4-ից 5-ից հետո կառավարելությունը մի հատվածում, ու դա բավարար եղավ, ջերականի ուղղության վրա, երբ որ զորքերը սկսեցին մի շաբաթ գնացման ու կռիվ տալուց հետո սկսեցին հետ քաշվել, չունենալով երկրորդ գիծ, իսկ հետ քաշվելը դառավ պարտադիր, որովհետև զորքերի կառավարելությունը պահպանելու համար գլխավորը դա զորքերի ապահովությունն է, ապահովել սնունդով, ապահովել, ասենք, զինամթերքով եւ վիրավորներին եւ զոհվածներին դիրքերից հեռացնելով եւ ինչի՞ չէ նաեւ ինժեներական, ասենք, կառույցները եւ ինժեներական անհրաժեշտ գործողությունները արտիլերիայի ազդեցության տակ ոչնչացվող վերականգնելը։ Այդ ամեն ինչը չանելով մենք ստիպված եղանք հետ քաշվել, որը որ երկրորդ գծի բացակայության դեպքում վերածվեց փախոստի, то есть կորցրեցինք զորքերի կառավարելությունը հարավային ուղղության վրա։ Այստեղից կարծում եմ գալիս է նաև զորքերի համագործակցության ավելի վատ մակարդակը եւ դրանից էլ հենց գալիս է միգուցե կառավարման ավելի դժվար լինելը, քանի որ պատերազմը ցույց տվեց կապի, հոբ պաշտպանության եւ այլ ստորաբաժանումների միմյանց հետ ոչ այդքան լավ համագործակցելը։ Այո, բավարար չափով չէր մշակված այդ ամեն ինչը, դրա վկայությունը նաև մեր ինքնաթիռի անհասկանալի խոցելն էր մեր կողմից, մեր ինքնաթիռի։ Դա նշանակում է, որ այդ եզրերը, այդ որ ասում եմ եզրերը տաշած չէր, կլորացրած չէր եւ իրար այդ սուր եզրերով մնասել էինք։ Դա շատ կարևոր է։ Ոնց որ ասենք շարայինի մեջ, օրինակ շարայինի իմաստը ո՞րն է ընդհանրապես։ Շարայինի իմաստը ձևավորում է, ասենք, դիսցիպլինա,
հրամաններ կատարել եւ անկերոջ ուսի զգացողությունը։ Ներդաշնակություն, ուսի զգացողությունը, դա ներդաշնակությունը։ Ուրեմն ժամանակին դա եղել է մարտական պատրաստության անբաժան մասը, որովհետեւ ուսի տված նիզակով, թրով, շարքերով դիմակայում էին 10 անգամ, 20 անգամ, չգիտեմ, քանի անգամ ավել այդ շարքում կանգնած զինվորներից ավել հարձակվողներին կարողանում էին կանգնացնել, բայց պատերազմի միջոցները փոխվել են, խոցելիության, ասենք, միջոցները փոխվել են եւ կամաց-կամաց շարքը բաժանվեց, զինվորը զինվորից հեռացավ հրազենի հայտնվելու հետ միասին։ Հետո հրազենը ավելի ճշգրիտ դառավ, ավելի հեռու սկսեց խփել, ավելի անխոցելիություն ապահովելու կամ քիչ խոցելիություն ապահովելու համար զինվորները իրարից հեռացան, հրամանատարները արդեն չէին կարա գոռալով հրամանը տեղ հասցնեն։ Կարճ ասած, ռազմական գործը զարգացել է, իսկ մենք ռազմական գործի մի էլեմենտ էինք տալի, որը որ բնորոշ էր մինչև մոտավորապես 19-րդ դար նապոլեոնական պատերազմները, երբ որ ուս տված կռիվ էին տալի։ Այլ 19-րդ դարի առաջի քառորդ մինչև 1820 քանի թվերը այդ շարքով կռվելը շատ ակտուալ էր։ Դրանից հետո արդեն ինքը դարել էր վնասատու։ Ամենայն դեպս դա ռուսական բանակը հասկացավ Ղրիմի պատերազմի ժամանակ 1850-ականներին, երբ որ շարքով գնաց ջախջախվեց։ Նույն բաները եղավ, ասենք, անգլիական հայտնի հեծելազորը բալակլավայի, ասենք, մատույցներում, երբ որ վերացավ։ Կարճ ասած, ռազմական գործը ուսումնասիրել պետքա ոչ թե միայն թեորիապես, այլ նաև պրակտիկ կիրառելիությունով։ Պրակտիկ կիրառելիության հետ մենք խնդրեմ ունենք։ Մեր խնդրեմ բավականին լուրջ է, մենք ալարում ենք ավելնորդ անգամ զորքերը տեղաշարժենք, ավելնորդ շարժում անենք, շորը չճղվի, չկեղտոտվի, որտեվ լվացվելու հնարավորությունը այդքան բավարար չի, շորի փոխնորդը չկա, ուսանց լիքը պատճառաբանություններ կա, որ թույլ էր տալի չպարապել, չաշխատել։ Զինվորական ծառայությունը դա աշխատանք է, չէ՞։ Այդ կարեր չաշխատել տարբեր պատճառաբանություններով, ռեալ չհորինված։ Բայց վերջը ստացվում էր, որ քո զինվորը նորմալ, պարապած մարզված չի, կենսունակ չի, որպես հետևություն, եւ ասենք ստորաբաժանումներն էլ ներդաշնակ չեն իրար մեջ եւ ներդաշնակ չեն կողքի ստորաբաժանումների հետ։ Ցուցադրական լավ տեսք ունեն շատ։ Դա կոչվում է պլաց բանակ։ Պլացում ինքը հոյակապ է, պարադների վաղտ ամեն ինչ տոշնի է։ Ես համոզված եմ, որ մենք 14 թվականի, թե 15 թվականի պարադ չէ ունեցանք այն Իսկանդեր, թե 16 թիվներ, չեմ հիշում որ թիվներ, բայց մոտ 10 տարի առաջ Իսկանդերը, որ հանին ցույց տվեցին պարադի ժամանակ, զինվորական շքերթի ժամանակ, ես համոզված եմ, որ այն էներգիան, որ ծախսել էին, որ իրար հետ հավասար քայլեն, ես իմ ճիշտ դիստանցիաներ բանային ստորաբաժանում, եթե այդ էներգիան ծախսվեր զորախաղերի վրա, մարտական, ասենք, իրավիճակին մոտ, այն ռելիեֆում, որը հնարավոր, ասենք, թաթերաբեմ էր դառնում պատերազմական գործողությունների ժամանակ, մենք մի քիչ ուրիշ ավարտ ենք ունենալու այս 44 օրյա մարտերի ժամանակ։ Այդ ձևի ողբերգական ավարտ չէր լինի։ Պարոն Վարդանով, հիմա անհանգստացնող գործողություններ են կատարվում մեր տարածաշրջանում, մեր անմիջական հարևան Իրանը պատերազմի մեջ է եւ այս ֆոնին կուզենայի որպես փորձագետ գնահատեք մեր զինված ուժերի պատրաստվածության մակարդակը եւ գնահատական տակ, թե մենք արդյոք պատրաստ ենք դիմագրավել մեզ հավանականորեն սպառնացող վտանգների։ Մինչև 20 թվականը, այն ինչ որ կատարվել էր, ինքը 16 թվականի մարտական գործողությունների քիչ թե շատ ճիշտ հետևությունների պատճառով ձևավորված զինվորական մեր, ասենք, ուժներ, ռազմական ուժ։ 16 թվականի մարտերը այս թե այնպես ստիպեցին զինվորական հրամանատարությունը, որ իրանք որոշակի փոփոխություններ մտցնեն իրանց պահելաձևի մեջ, զորքերի մարզվելու, չմարզվելու,
ինչ ձևի մարզվելու, ամենայն դեպս սկսեցին զենքը մի քիչ ուրիշ ձև բռնել, առաջի համաշխարհայինից առաջ մշակված տակտիկական գործողությունները սկսեցին փոխարինվել ուրիշ գործողություններով, բայց 20 թիվը մենք դիմավորեցինք ոչ բավարար պատրաստվածությունով ու ոչ ներդաշնակ, ասենք, զինվորականներով եւ ստորաբաժանումներով իրար հետ ներդաշնակում չէին անցել, ոնց որ ասեցի խոսակցության սկզբում էր 20 թվականից հետո բնական է ինչ որ հետևություններ արել են Պաշտպանության նախարարությունը, ճիշտ է, ճիշտ կլիներ, ես արդեն պնդում եմ երևի մի 20 տարի է, որ Պաշտպանության նախարարությունը ռազմի նախարարություն պետք է կոչվի, ինձ չէին լսում Հայաստանում, Ամերիկայում լսեցին, Պաշտպանության նախարարությունը դառել է պատերազմի նախարարություն, որ ավելի adekvat է, որտեղ բնակչությունը պատրաստում է պատերազմի։ Ընդհանրապես անունը ոնց կկոչես, այտենց էլ կետ է։ Քանի որ Պաշտպանության նախարարություն պաշտպանվելու վրա են քիչ թե շատ մտածում։ Եվ 20 թվականից հետո որոշ հետևություններ արել են, եւ այդ հետևությունները բավարար են թե չէ, դա ապագա մարտերը ցույց կտան։ Այս հետևությունները արել են, բավարար հետևություններ են պարապելու հետ կապված։ Կարծում եմ ոչ այնքան, բայց անում են, արել են հետևություններ, պարապում են զորքերը։ Բավականին մեծ քանակի ուրեմն ինստրուկտորներ, հրահանգիչներ են բանակներ գրավել, տարբեր մասնագետներ, որոնք որ ի վիճակի են մարտունակությունը բարձրացնեն զինվորականների եւ փոքր ստորաբաժանումների, դա հալալ է, աշխատում են։ Շատ թերի է մի երկու բան, որը որ մարտունակության վրա այնքան չի ազդում, բայց երկրի մարտունակության վրա է ազդում, հոգեբանական վիճակի վրա է ազդում։ Ինչի՞ հետ են։ Օրինակ մեր մոտ դեռևս ուրեմն բուժ պատրաստությունը կաղում է, որովհետև մինչև հիմա հենված ենք ակադեմիական, սովետական եւ ինչի՞ չէ նատոյական բանի ակադեմիական բուժ պատրաստության վրա։ Մարտի դաշտում այդ ամեն ինչը վատ է աշխատում կամ չի աշխատում ընդհանրապես։ Հաշվի առնելով, որ բուժ մեքենաների վրա համ ռուսներն են կրակում, համ ուկրաինացիք, համ 20 թվականին թուրքերն էին կրակում, հույսը դնես, որ 60 կիլոմետր դիրքից հեռու հոսպիտալ ունենաս եւ այդ 60 կիլոմետրը մտնում է ոսկե ժամ կոչվածի մեջ, որ դու մի ժամում վիրավորին հաստատ տեղ կհասցնես, դա փաստ չի։ Այսինքն մեզ ավելի տեղային մոտեցումներ են պետք ավելի արագ արձագանքելու համար։ Այո, ասեմ սենց ուրեմն մինչև հիմա սան հրահանգիչները, բուժակները, ասենք, եթե առաջ գումարտակում վաշտում օղակում էր մեկ բանը բուժակ եւ մի քանի սան հրահանգիչ, հիմա ասենք ավելի շատ են իրանք, բայց անգամ եթե ամեն դասակում լինի բուժակ, սան հրահանգիչ չեմ ասում, բուժակ, որը ստատուսով ավելի բարձր է, նույնիսկ միջամտելու իրավունք ունի, թեթև օպերացիաներ անելու իրավունք ունի, համարյա բժիշկ է, էլի բուժակը։ Դա բավարար չի։ Դու պետք է առաջի հերթին սովորացնես ինքնա բուժօգնություն։ Մարդը սկզբից պետք է կարողանա ինքը իրան բուժօգնություն հասցնել։ Հետո ընկերոջը պետք է կարողանա հասցնի բուժօգնություն, հետո նոր կողքի դիրքը ու ցանկացածը դա պետք է անի։ Դրա համար ռուս-ուկրաինական պատերազմը դրա վառ օրինակն են, դիրքային կռիվները, որ ռուսների եւ ռուսների Կիևից եւ Մոսկվայից երկու ռուսները իրար հետ կռվելուց, այն ինչ որ նայում ես, բոլորի մոտ ամենակիչը բուժ պակետ գոյություն ունի, հիմնականում կրծքի վրա, երկրորդը կարա լինի հետևը կամ կողքից կախած, անպայման արուն կայնացնող, ասենք, տուրնիկետներ կամ ամրաններ, ռուսերեն ասած ժգուտեր, եւ մարդիկ սովորել են, պարապել են, կարող են այդ ամեն ինչը օգտագործել։ Շատ լավ կադր կա 23 թվականին էր տարածված համացանցում, ուրեմն M113 զրահամեքենայից ուկրաինական զինվորը ապարել է իջնում, այդ հետևի դուռը իջնում,
ոտը հենց դնում է գետնին, միանգամից պայթյուն ալնում, ոտը կդրվում է այդ զինվորի։ Հոյակապ կադրա, ոչ թե իր արյունով, բանով, դինամիկայով, այլ ինչ արագ է այդ տղան, միանգամից գրպանից հանում է ամրանը ժգուտը, միանգամից գցում է այդ կուրծիային, այդ կդրած ոտին, միանգամից եւ սկսում է սողալով ներս մտնել։ Դրա վրա կադրը բրծնում է։ Պատրաստվածությունը այնպիսի մակարդակի վրա է, որ նույնիսկ արտակարգ իրավիճակում հենց դաշտում գտնվելուց շատ արագ կարողանում են կողմնորոշվել իրենք։ Այդ կադրը երևի մի 15 վայրկյան չլինի։ Ապարել այսպես իջնելու պահն է, ինքը ոտը դնում, պայթում է, պայթելն ու միանգամից ինքը իր ոտը փաթաթում է եւ սկսում է սողալով գալ։ Հետո հայտնվեցին համացանցում կադրեր, ֆոտոկադրեր, որտեղ այդ տղան հոսպիտալում պատրաստ պարկած է, բանը ոտը կդրված էր, նշ չի որ կդրված է, աճեցնում են հետո, բայց ինքը սաղ է, ողջ է։ Իսկ հիմա գանք մի հատ ուրիշ բանի մասին խոսանք։ Ցանկացած բանակ ըստ իր բուժ պատրաստության մարտերի մեջ ունենում է միջին ծանրության վիրավորների եւ ծանր վիրավորների եւ զոհվածների հարաբերություն։ Ասենք 100 հոգու մեջ, որոնք միջին ծանր վիրավորում են ունեցել եւ զոհված, հա թեթևը չեն հաշվում, որտեղ թեթևը կարող է ինքն իրան օգնի ու չդիմի բուժ հաստատություն, դրա համար ինքը հաշիվ չի, անգամ եթե դիմել է բուժ հաստատություն։ Ուրեմն այդ 100 հոգուց բանի Իսրայելի բանակի ցամաքային օպերացիաների մասնակցած 6-ից 7%-ը մահը, 6-ից 7%, 100-ից 6-7-ն են մահանում, մնացածը միջին եւ ծանր վիրավորում, կարճ ասած կամ ինվալիդ են դառնում կամ առողջանում են նորմալ ասենք, բայց չեն զոհվում, չեն մահանում։ ՆԱՏՕ-ի ստանդարտներով իրանց բարձրաձայնած մինչև 15%-ը, 7-ից 15%, Իրաքի եւ Աֆղանստանի մարտերը ցույց են տվել, որ 10%-ը երբեք չի գերազանցել։ Եղել է 10% զոհվածություն, 90% վիրավորվածություն։ Էլ եմ շեշտում միջին եւ ծանր աստիճանի վիրավորվածություն։ Իսկ մեր մոտ մի հատ վախացնող թիվ ասեմ։ Ջերմուկի ժամանակ զոհվել է 208 հոգի, 204 թե 8։ Սուտ չասեմ 200-ից ավել։ Հոսպիտալում պարտադիր բուժում է ենթադրում միջին եւ ծանր վիրավորում։ Քանի հոգի բուժված կլինեն 200 զոհվածի վրա։ Կեսը 100 հոգի։ Չէ, մի քիչ ավել։ Մոտ 170։ Ասացիք 6 ցուցանիշ, ես 170։ վատագույն պատկերացրեցի։ 170, 40%։ Միջին եւ ծանր վիրավորվածություն 40%, զոհերի թիվը իսրայելական բանակից 10 անգամ ավել։ Շատ անհանգստացնող թվեր են։ Պատճառը մի հատ է, մի հատ զինվորին բուժ պատրաստություն չեն սովորացնում։ Բավարար, պրակտիկ։ Դրա բուժակները կան Հայաստանում, հրահանգիչ բուժակները, որոնք կարան սովորացնել, իհարկե կան։ Ոմայի բուժակները այսօրով չեմ ասի ամենաբարձր մակարդակի վրա են, բայց 1-2 անհատ, որը որ շատ ավելի բարձր մակարդակ ունի, քան ոմայի բուժակները, միանշանակ կգտնվեն։ Կարող է անհատներ լինեն անգամ 30-50, բայց համակարգված բուժակների ինքնա օգնության, ընկերոջը օգնության համապատասխան դասեր սիստեմայի տեսքով տարբեր տեղ պարապմունքներ անցած այդ թվում նաև ասենք օտար ազգի ասենք ինստրուկտորների մոտ ասենք ֆրանսիական ինաստրաննի լեգիոնում սպա եւ սերժանտ բուժակներ էին եկել խումբ ձևավորված մի քանի տարի մշտապես ասենք այդ դասընթացներին մենք մասնակցում էինք այն դեպքում որ արդեն նորություն էլ չէինք ստանում բայց մասնակցում էինք ուրեմն ռուսական MЧS-ը որը բան ունի հայկական այնի հետ ասենք համատեղ բազա ունի էլի նույն ձևով
То есть ցանկացած հնարավորությունից մենք օգտվում ենք մեր բուժակների հրահանգիչ բուժակների մակարդակը բարձրացնելու եւ այսօր սիստեմա ունենք, որի մակարդակը այնքան բարձր է, որ 20 թվականին անմիջապես խոցումից զոհվածներին եթե չհաշված, որ մենք ունեցել ենք 10 զոհված, որոնցից 4-ը անմիջապես սպանվել են հակառակորդի, ասենք, կրակոցից կամ ռմբակոծությունից։ Մնացածը բոլորը հասել են գոսպիտալ։ Բոլորը մահացել են արդեն գոսպիտալում մի ժամ, երկու կամ մի օր հետո։ Բանը կոնկրետ փաստեր եմ ասում։ Պատճառը այն չի, որ մենք չգիտեմ ինչ էինք։ Մենք ընդհանրապես զինվորներին բուժ պատրաստություն էինք սովորացրել։ Ինքնաօգնություն եւ ընկերոջ օգնություն։ Եվ արունահոսվելուց ոչ մեկ տեղում չի մահացել։ Բոլորին հասցրել են գոսպիտալ։ Ուղղակի վիրավորների թիվը այնքան մեծ է եղել, որ գոսպիտալում չեն կարողացել բավարար չափով իրանց վրա ուշադրություն դարձնեն եւ այդ մնացած տղաները, ասենք, զոհվել են, մահացել են հոսպիտալում։ Իսկ պաշտպանության նախարարության հետ համագործակցում եք փոխանցելու համար ձեր փորձը նրանց, որպեսզի մեր զինված ուժերում նույնպես փորձեն որոշակիորեն բարձրացնել մակարդակը։ Պաշտպանության նախարարությունը Հայաստանի Հանրապետության բոլոր պաշտպանության նախարարողների ժամանակ մաքսիմալ աշխատում են ոչ մի կառույցի հետ չաշխատեն։ Եթե ֆինանսական հարցեր չի, ասած outsource կարանտան ճաշարանը ռեստորանի վերածվի, ակուրատնի համովա եւ այլն։ Outsource կարանտան շինարարական աշխատանքներ, դիրքեր տանող ճանապարհները մասնավոր, բայց մարտական պատրաստության հետ կապված ոչ մի դեպքում outsource աշխատում են չտան եւ դրա ցուցիչը երկուսն են այս պահին կես տարի առաջ Հայաստանի Հանրապետության վարչապետը միջազգային կոնֆերանսի ժամանակ, որի նաև ես ներկա, հայտարարեց, որ 23 թվականին իր բարեկամը, ուրեմն ռազմական հավաքների ա գնացել 25 օրյա, որը որ հասարակական կազմակերպություն էր անցկացնում, նկատի ուներ ոմա, ուրիշ հասարակական կազմակերպություն, որը որ հավաքները ամբողջությամբ անցկացրել չկա։ Եվ ինքը շատ հիացած էր եւ այլն, շատ լավ էր, մակարդակը բարձր, ոչ թե մենից գոված, որ մենք ռիսկ չենք անում, մեզ այդ ձև գովանք, էլի։ Ասեց, բայց իրանք մեր հետ ստրատեգիան կիսում են, թե չէ։ Արցախ։ Եվ մենք այդ չենք համագործակցում այդ հասարակական կազմակերպության հետ։ Ասեմ ընդհանրապես շատ մեծ հանցանք են կատարում հասարակական կազմակերպությունները, երբ որ ինչ որ քաղաքական կուսակցության ստրատեգիա են կիսում, որտեղ հասարակական կազմակերպությունները իրավունք չունեն ըստ Հայաստանի Հանրապետության օրենքների զբաղվել քաղաքականությունով։ Եթե դու կիսում ես ինչ որ քաղաքական կուսակցության ստրատեգիան, դու արդեն այդ կուսակցության մի մասն ես, դու հասարակական կազմակերպություն չես։ Կարճ ասած, օրենքները մի քիչ լավ է պետք իմանալ, շարունակություն կա։ Պաշտպանության նախարարը այսօրվա երևի մի ամիս թե 2 ամիս առաջ հայտարարեց, որ մենք պաշտպանության նախարարությունը նկատի ուներ DOSAF-ի հետ, հասարակական կազմակերպություն DOSAF-ի հետ ունենք որոշ պայմանագրեր, որ ինքը որոշ դասեր է անում, դասեր է տալի։ Բայց հեսա մենք պետք է հրաժարվենք դրանից, որովհետև մենք մտածում ենք, որ սա դասեր, մասեր, ամեն ինչը պետք է լինի պաշտպանության ներսում։ Կազմակերպված է այդ ամեն ինչը, ստեղծված են բավարար համակարգեր, որպեսզի կարողանան ինքնուրույն կազմակերպել եւ չդիմել հասարակական կազմակերպություններին։ Չէ, ստեղծված չի, ինքը երևի մտածում է արդեն ստեղծվել է, երևի զգալի մասը ստեղծվել է, երևի, բայց ամենակիչը բուժի մասով հաստատ, ասենք, հələ շատ ունեն մեզանից սովորելու եւ մեր հրահանգիչները տեղ-տեղ մասնակցում են պաշտպանության նախարարության տարբեր, ասենք, բաների անձնական կոնտրակտ կնքելով եւ պաշտպանության նախարարությունը չի հասկանում,
որ մեր բուժի պատրաստությունը ստրուկտուրարա ինստիտուցիոնալ է։ Ու ինքը ավելի լավ աշխատում, երբ որ ինստիտուցիայի հետ ես աշխատում։ Նույն ձևով DOSAF-ը։ DOSAF-ը, եթե ծանր տեխնիկայի եւ բեռնատարների դասերը վերցնենք, անհատ ինստրուկտորը չի կարա սեփական, ասենք, BTR ունենա կամ oral ունենա, որ գա պարապասնի, իսկ բանակի մեքենաները պարապասնել լրիվ 0-ից, ասենք, կառոպկեքը, ասենք, փոխանցման տուփերը փչացնելով, դա գործող ռազմական ուսումնական կամ ռազմաուսումնական կամ ռազմական տեխնիկայի մոտոր ռեսուրսի վատնումը։ Բացի դրանից, բանակը պետք է ստիպված լինի տարածքներ տրամադրել դրա վրա, անձնակազմ պայել, այն դեպքում, որ հասարակական կազմակերպությունը շատ ավելի մատչելի, այդ ամեն ինչը մատուցում է DOSAF-ը, Պաշտպանության նախարարությանը, եւ Պաշտպանության վարչապետի եւ Պաշտպանության նախարարի ասածը խոսում է զուտ ընդամենը մի բանի մասին, որ հասարակության հետ չեն ուզում իրանք աշխատեն, որտեղ հասարակական կազմակերպությունները հասարակության ներկայացուցիչներն են, անմիջապես լինելով հասարակության կազմակերպված անդամներից, ասենք, ձևավորված կառույց։ Դա խոսում են դրա մասին, որ իրանք միջև հիմա սովետական միության մեջ են։ Սովետ միությունը ժողովրդին ասում էր հանգիստ նստեք տեղները, ես ինչ պետքա կանեմ։ Հիտլերին կկայնացնեմ, Աֆղանստանը կվեկալեմ, ես իմ ինչ կանեմ, հանգիստ նստեք տեղները, ես ամեն ինչ կանեմ, ասում էր Ստալինը։ Հանգիստ նստեք տեղները, ամեն ինչ կանեմ, ասում էր Բրեժնևը, Անդրոպովը։ Բայց մենք տեսանք, չէ՞ սովետի հետ ինչ եղավ։ Հասարակության ռեսուրսը, եթե կարում էր անտեսեր սովետական միությունը եւ 41 թվականին ջախջախիչ պարտություններով հասներ միջև Վոլգա, դա գրեթե կեսը Ռուսաստանի եւ ամբողջությամբ Ուկրաինան, Բելարուսյան եւ մերձ Բալթյան հանրապետությունները կորցնելով, հետո հասարակությունից մարդկանց ռեզերվները բերել բանակ եւ հսկայական զոհերով կարողացավ գերմանացուն կանգնացնի եւ ծեծելով մտնի Բեռլին, մենք չենք կարա մեզ նման բաներ թույլ տանք։ Այդ երկիրը այդ ժամանակ Եվրոպայի չի, աշխարհի ամենաշատ բնակչություն ունեցող երկրներից երկրորդն էր, ամենաշատը Չինաստանն էր 500 միլիոն բնակչությունով, 200 քանի միլիոն Սովետ միությունն էր։ Հայաստանի Հանրապետությունը մարդկային զոհերի մասին պետք է շատ մտածի, պետք է չունենա այդ զոհերը։ Բուժի վրա մենք որ սենց ուշադրություն ենք դարձրել, դա միայն ռազմական գործի մասին չի խոսքը, այն նաև մեր ռեսուրսների ռեալ գնահատման մասին է խոսքը, մեր մարդկային ռեսուրսների այդ թվում։ Մենք ոչ մի ռեսուրսային առումով չենք կարող համեմատվել սովետական միության հետ, ոչ մարդկային, ոչ էլ նման տարածքներ ունի Հայաստանի Հանրապետությունը մեծ, որպեսզի կարող ստրատեգիական խորություն չունես, անգամ Ղարաբաղը ունենալով մենք ստրատեգիական խորություն չունենք, մենք ունենք օպերատիվ խորություն։ Ստրատեգիական խորությունը այսօրվա տեխնիկայի հնարավորությունների, ասենք, մեքենայի, տանկի, ինքնաթիռի հնարավորությունները, արագությունները հաշվի առնելով եւ հրետանու խորությունը, խոցելիության, ասենք, խորությունը հաշվի առնելով, մենք ստրատեգիական խորություն երբեք չենք ունեցել 20-րդ դարում, ոչ սկզբում, ոչ հետո, ասենք, չենք ունեցել, հզորով չի։ Օպերատիվ, այո, ստրատեգիական ոչ։ Հիմա ունենք միայն տակտիկական, մարտավարական խորություն։ Եվ ցանկացած, ասենք, ջախջախիչ հարվածը մի հատվածում կարա բերի մեծ խնդիրների։ Եթե մենք մեր եղած ռեսուրսները ճիշտ չկառավարենք, խնայողաբար չկառավարենք։ Մարդկային ռեսուրսները, զենքը, զինամթերքը, փողը պետք է ճիշտ կառավարես, ավելնորդ ծախսեր չանես, դու չունես դրա իրավունք։ Շատ սահմանափակ են մեր ռեսուրսները առումով։ Դե որ սահմանափակ են, պետք է շատ զգուշ ծախսենք, ճիշտ է, մեր ռեսուրսները։ Ոչ մի քաղաքական նպատակներով, ոչ մի մարդասիրական նպատակներով,
Ոչ մի ասենք, չգիտեմ, համերգային, ես իմ ինչ բանի պատճառով ժողովուրդը տխուր է, այս նեգրին բերենք երկի, բան, դες բաներ պետք չլինի։ Դու շատ կոնկրետ ռեսուրսներ ունես։ Շատ կոնկրետ։ Եվ կոնկրետ ռեսուրսները շատ կոնկրետ պետք է դասավորես, խնայողաբար կառավարես, այդ թվում նաև հասարակության ակտիվ հատվածի հետ պիտի կարողանաս աշխատես։ Դա հասարակական կազմակերպություններն են։ Դա վերաբերվում է համ ռազմական գործին, համ հասարակական կարգը պահպանելու գործին, համ էկոլոգիան պահպանելու, մաքրություն պահպանելու, օրինակ մաքուր Հայաստան կառույցը եթե չլիներ, այն ինչ որ այդ տղաները արին, մենք էլ իրանց հետ մի քանի ասենք ակցիաների մասնակցել ենք։ Դա տիտանական աշխատանք էր, ամենը քիչը երևանցիների բանի մոտեցումների հարցում, ասենք աղբի նկատմամբ մոտեցումների հարցում մեծ փոփոխություն մտցրեցին։ Պետությունը ոչ մի բան էլ չէր կարում անել։ Հիմա մեքենայից բիճոկը գցում են, հաճախ կողքից նկատողություն են անում, այդպես բան չկար, ու այդ սաղ է տղաների հասարակական կազմում, տղաներ չէ, տղաների եւ աղջիկերքի ասենք։ Իրանց տիտանական աշխատանքի շնորհիվ ձորը հիմա գնում եք, ասենք Սուրբ Սարգիսի տակ գրեթե միշտ մաքուր է, ու մաքրողները հենց իրանք էին, մենք էլ ալպինիստական հնարավորություններով այդ process-ին համամասնակից էինք։ Եթե իրանք հասարակական կազմակերպությունը դա չաներ, հիմա Ավինյանը առավոտից իրիկուն պետք է զիբիլ ավակեր, անավանդ ընտրություններից առաջ։ Բայց ինքը դրանով գրեթե չի զբաղվում, որտեվ այն աղբի տեղը աղբամանում է, բան, այդ ամեն ինչը մաքուր Հայաստան հասարակական կազմը ստացվում է, որ մեծարում եմ իրանց, բայց իրանք վաստակել են դրա իրավունքը, որ իրանց մեծարեն նաև նման խոսակցությունների մեջ, որը որ թվում է թե հեռու է այդ թեմայից։ Շատ կարևոր է հասարակության ռեսուրսները օգտագործել, որովհետև դա քո մի հատվածն է, այ ոնց որ նայեք պրոբկեքի ժամանակ ես վաղուց դրա մասին մի քանի անգամ խոսացել եմ, բայց արդեն հոգնել եմ խոսալ, այս վերջերս մի լավ բարեկամ ունեմ, ասենք Սեթրակ, կարճ բաներ գրել Facebook-ում, որ հսկայական փողեր ենք վատնում։ Եթե ես ուղղակի գիտեմ, որ պրոբկում հավայի բենզին է վառվում, Սեթրակը դրել հաշվարկել էր։ Քանի մեքենա է բանանում, ինչ քանակի բենզին է, հսկայական թիվ է կայանում։ Պետական ղեկավարները մինչև հիմա չեն հասկանում, որ իմ գրպանի պարունակությունը մենակ իմը չի, երկրինն է։ Եվ եթե ես Հավայի պրոբկի մեջ, իզուր չի, որ ես բառը ասում եմ, էլի ասենք, կարամ հայերեն բառեր ասեմ, բայց չէ հենց Հավայի վատնում եմ բենզին, պրոբկի մեջ դանդաղ տեղաշարժվելով, ես պակասացնում եմ Հայաստանի փողերը, պակասացնում եմ, այն նյութով, որը որ Հայաստանին եկամուտ գրեթե չի բերում, որտեվ ինչ որ երկիր արտադրում է, ինչ որ երկիր վերամշակում է, ծախում է մեր վրա, ասես մի փոքր այնտեղ բանա վերևի փրփուրից է օգտվում հարկերի տեսքով բենզակալոն կեկից, բայց այդ երկիրը այս վերջերս դառել է մեր թշնամի երկրներից մեկը, ասենք հակառակորդ երկրներից մեկը մեզ վաճառող բենզինը, չէ։ Մենք հիմա փաստորեն իր կասան ենք լցում, որը որ Արշակ Զաքարյանի նկարահանած ֆիլմի այդ բանը, մի գնեք թուրքական բանը, շոր կոշիկ, որտեվ падրոն է դառնում, կրակում է զինվորին հայ։ Իսկ հիմա մենք բանը падրոն չենք բանանում, անօթաչուել չէ, բան, տանկեր ենք ֆինանսավորում, չգիտեմ, հեսա երևի տիեզերանավի փող կդառնա, ասենք մի քանի հատ, որ տիեզերանավերից կարնան մեզ ռմբակոծեն ու մեր փողերով։ Հասկանում եք, կարելի է նման ռեսուրս շատ օգտագործել, իհարկե ոչ։ Ստիպված ես իրանցից առնես, լավ, ընդունենք, ստիպված ես կոմերցիան աստիպում, քաղաքականությունն աստիպում, բայց կլինի գոնե մի քիչ ծախսենք։ Ախպեր կարգավորեք պրոբկեքի հարցը։ Կարգավորեք պրոբկեքի հարցը, որ Հայաստանի փողը Հավայի չվատնավի։ Հավայի է էթում, օթ է էթում եւ Թուրքի գրպանն է էթում, այն փողը, որը որ ես այդտեղ վառում եմ։
Արդյունքի հասնելու համար, այսպես ասած, կարևորը մանրուքների վրա ուշադրություն դարձնելը առաջինը։ Եվ հաճախ հասարակությանը հաշվի առնել։ Ոչ թե ասել, ասենք մենք բոլորս վարչապետ ենք, իրականում հասարակության կարծիքը հաշվի առնել։ Հասարակական գործիչներ կան, որ բացահայտում են տարբեր բաց թողումներ ու իրանց գործը նորմալ երկրներում հսկայական ինսպեկցիաներ են անում։ Մեծ աշխատավարձներով, բաներով, այդու ման են գալի, գտնում են դեֆեկտները, շինարարական բան։ Այս մարդը ինքը իր կամքով, այնքան որ ուզում է, ասենք Երևանը բան լինի, կամ այն մյուսը ուզում է լավ որակով ասֆալտ ունենա, որակով դբրոց բան։ Քաղաքական հետևանքներ կարա ունենա, կարա, բայց օգտվի ախպեր դրանից, օգտվի, գնա միանգամից հետևից այդ հարցերը լուծի, պատժի ում պետքա, ֆինանսական կոմպենսացիաներ, վեկալյան ֆիրմայից ով որ լավ չի արել, հասարակության ռեսուրսը օգտագործել է դա նշանակում։ Դա նշանակում է հասարակության ռեսուրսը օգտագործել եւ քաղաքական առումով արդեն օգտագործել էլ չի լինի այդ դեֆեկտները։ Եթե դու միանգամից արձագանքես, օգտվես այդ մարդու, ասենք, անվճար աշխատանքից, պետության կողմից չվճարվող, երբ ինչ-որ հասարակության կողմից Պատրիոնովա ինչով է, ասենք ինքը ֆինանսավորում ստանում է, կարա լինի, բայց պետությունը փող չի ծախսում, չէ՞։ Կլինի, ասենք, դու օգտվես դրանից, ոչ թե պայքարես դրա դեմ։ Ոնց որ պայքարում են նաև ոմայի ակտիվության դեմ, շատ հաճախ։ Մանավանդ երբ որ թուրքական ինչ-որ նախարար կամ բանա Կալիբերաս կամ ես իմ ինչ առաստ թուրքական նախարար, դեպուտատ, տարբեր տեղ ելույթ են ունենում ոմայի դեմ, չգիտես խի, շատ արագ մեր մոտ պետական մարմիններն են սկսում ոմայի վրա ինչ-որ տեղ, եթե քար չեն գլորում, սկսում են ինչ-որ հետազոտություններ անել, գալիս են, ասենք, բան են անում, ճնշում են, իրական ճնշում են, ուղղակի ես չեմ բողոքում, բայց դա խոսում ընդամենը մի բանի մասին։ Հանգիստ նստեք տեղներդ, պետությունը ամեն ինչ կանի, իսկ իրականում պետությունը դա ես եմ, դու ես, մյուսը, պետական ղեկին գտնված մարդիկ ամեն ինչ կանեն, դա իրանք դա են ասում, բայց իրանք ամեն ինչ չեն կարող անեն։ Վտանգները շատ են, խնդիրները լիքն են, տնտեսական, էկոլոգիական, ռազմական, անվտանգային, չգիտեմ, երկրաշարժ արհավիրքներ, բան լիքն են եւ ամեն ինչին պետության աշխատողները ի վիճակի չի, որ ասենք պետության այդ բուրգը ղեկավարող ամեն ինչին անդրադառնա, հասարակության հետ աշխատել է պետք։ Ու կարող է ասենք մի 4-5-7 տարի հետո սովորեն հա աշխատել, բայց կարող է այնքան ուշ լինի, որ մենք հասցնենք անկորցնենք մեր բնորանը, անկորցնենք մեր կյանքերը։ Պարոն Վարդանով, որպես եզրափակում կուզենայի որպես փորձառու ռազմագետ, որպես այս ասպարեզի մարդ լավատեղյակ, ասեք ձեր տեսլական ինչպիսին եք դուք տեսնում մեր զինված ուժերի զարգացումը մոտակա ժամանակներում եւ ձեր ուղերձը հղեք այն երիտասարդներին, որոնք նոր պետք է զորակոչվեն հայոց բանակը։ Դանապես ռազմական գործը շատ հաճախ ինչ-որ տեղ զարգանում է։ Գրեթե տարի չի լինում, որ պատերազմ չլինի երկրագնդի վրա։ Թամենը ուշադիր է պետք լինել, ուսումնասիրել այդ փորձը։ Հիմա ռուս-ուկրաինական պատերազմը մի ուրիշ ձևի զարգացնում է մարտավարությունը զորքերի։ Անձնական մակարդակով, փոքր խմբերի, վաշտ, ասենք, գումարտակ մակարդակով, գունդ, բրիգադ, կորպուս մակարդակով, մի ուրիշ ձևի զարգանում է այդ մարտավարությունը եւ ինչ չէ նաեւ օպերատիվ ռազմական արվեստը։ Դրա հետ միասին հիմա այն որ միշտ ես ասում եի այս վերջի տարիները, որ մերձավոր արևելքը եռում է, էլ չի եռում մերձավոր արևելքը, որի մի մասը մենք ենք, մեծ մերձավոր արևելքը։ Արդեն այրվում է։ Այրվել դա նշանակում է սովորել ռազմական գործայթում, պատերազմա գնում, էլի պիտի սովորենք։ Ուրիշների սխալների վրա սովորելով մենք խուսափենք սեփական սխալները շատ անելը։
եւ սովորելը դա միայն ուշադիր նայելը չի։ Նայել, մտածել, ծանր թեթև անել, քննարկել, վիճել իհարկե առանց թշնամանալու մակարդակի, դա էլ հերթական հայկական հեշությունն ա դարել, էլի ասենք, ցանկացած տարաձայնություն, տարակարծություն բերում է, չգիտես խի, ասենք թշնամության։ Դրանից հետո պրակտիկ այդ ամեն ինչը փորձել, իմիջիալոց շատ էժան է այդ ամեն ինչը փորձել հասարակական կազմակերպությունների միջոցով։ Հասարակական կազմակերպությունները դա շատ ավելի քիչ ռեսուրսներ վատնելով են անում եւ այդ ամեն ինչը ուսումնասիրելուց հետո նաեւ պրակտիկ լաբորատորիայում թեորիա պրակտիկ լաբորատորիայում հասարակական կազմակերպությունում հետո նոր կարում ես տանես գործարան կանվեյերի վրա դնես եւ որոշ փոփոխություններով անհրաժեշտ այդ ամեն ինչը կիրառես եթե մոտեցումները լինի այդպես պրակտիկ մենք շատ ավելի քիչ ռեսուրսներով հակառակորդին կանգնացնենք քան ունենք շատ ավելի քիչ եւ ռեսուրսների մի զգալի մասը կլինի ռեզերվում որ անհրաժեշտության դեպքում կայունացնենք նաեւ այն մյուս թուրքին որը որ իրական պատվիրատունա հակահայկականության ես Օսման Թուրքի հետ եմ հայացիացության ասենք առաջատարը ինքն է հիմա որ դրոշը փոխանցել է բանին Ալիևին դա ընդամենը փոխանցիկ դրոշ է իրանց մոտ իրականը այն ցեղասպան ժողովուրդն է ցեղասպան պետությունն է որը որ ցանկացած ազգի հետ խնդրեմ ունենալուց անպայման մի քանի հատ էլ հայ է սպանում իր գլխավոր քաղաքում ասենք Ստամբուլում պարտադիր դա եղել է 27-30 թվերին երբ որ քրդական ապստամբության դեմեր առնում Դերսիմի ապստամբության ժամանակ եւ այսպես կոչված Արարատյան հանրապետություն էին, որ քրդերը փորձում սարքեին, Դերսիմում մի կերպ պատասպարված ասենք հայերը, որ ցեղասպանությունից մի կերպ պլստացել էին Դերսիմի քրդերի հետ լեզու գտնելով եւ ալևիների հետ։ Դե հսկայական կորուստներ են ունեցել։ Բանը 50-ական թվականներին Ստամբուլում հрьяաների եւ հայերի ջարդը հայերը вообще կապ չունեին, բայց հայերին ջարդ էին անում։ Նույնը եղել է, ասենք, Կիպրոսի պատմության ժամանակ, երբ որ բանա սև գնդապետները հունական Կիպրոսում ոնց որ ասած տնից հեռու առանց բուն Հունաստանը ռիսկի դիմելու Կիպրոսում թուրքերի հետ մենամարտում էին։ Կիպրոսն ու Ստամբուլն ուր չէ, մի հատ Ստամբուլում հույների ջարդարին ձեռի հետ մի քանի հատ հայ սպանելով, մի քանի ասելով, մի քանի հազար հայ հատ ուժել այդ բանի ժամանակ։ Մենք պիտի հաշվի առնենք մեր հարևաններին ու ռեալ, ասենք, հայացիացության աստիճանը թուրքերի մոտ եղած եւ ինչից է դրթված եւ դեմը առնենք։ Այդ մի քանի բան կա, ֆակտոր կա, որ պետք է հաշվի առնենք, ռեսուրսները ճիշտ գնահատենք, ռեսուրսները բանը ճիշտ օգտագործենք եւ հետնել այդ ռեսուրսների ճիշտ օգտագործման հետ շահկապված է նաեւ որտեղ օգտագործես։ Օրինակ լավ է բանը, որ 20 թվականին շատ լավ է ինձ դուր էր եկել այդ բանը, որ գլխավոր շտաբի պետը թույլ չէր տվել ամբողջ կամավորականությունը, որ հավաքվել էր 30-ից 35,000 հոգի, որ բոլորը գնային Արցախ։ 15,000 հոգի է մոտավորապես մասնակցել 44 օրյա մարտերին կամավորներով, որ համալրել են զինված ուժերը մարդկանցով եւ ասենք բանով ստորաբաժանումներ, վաշտեր, գումարտակ դե մի հատ ա եղել մեր գումարտակներ, մնացածը վաշտեր էին։ 15-ից 20,000 կամավորականներ ուժեղացրել են բուն Հայաստանի եղած, ասենք, ստորաբաժանումները, այդ թվում Երևակայի կեսը դեպի Թուրքիա նայող, դա շատ ճիշտ էր։ Շտաբի պետը բավականին գրագետ քայլեր արել այդ ժամանակ։ Գլխավոր շտաբի պետը։ Իսկ հաշվի առնես ով է, էլի քո հարևանը, եւ դու քո ռեսուրսները ամբողջությամբ բոլորը չնետես Բաքվի թուրքերի դեմ, ունենալով Անկարայի թուրքեր, երկուսն էլ բուն են դրել օկուպացրել են եւ բուն են դրել հայկական հողերում, իրանց հայրենիքը այնտեղ են ստեղծում։ Իսկ ուղերձի մասով ուղերձը պարապեք, պատրաստվեք եւ պարապեք։
տարական բան ասեմ, մենք շարժ ունեցել ենք, չէ, երևի։ Ընդամենը 88 թվականին 23000 կյանք խլած, մի ակնթարթով։ Ցանկացած մարդ կարա հայտնվի այն իրավիճակում, որ ինքը ստիպված լինի տնից ինչ որ բան մի հատ վեկալի եւ դուրս գա տնից։ Դրա համար պետք է ունենաս, ասենք, պայուսակ, որի հենց կողքնական մեջն է քո փաստաթուղթը, ինչ որ քանակ կանխիկ գումար, մի քանի շիշ ջուր, անհրաժեշտ բժշկական անհրաժեշտ մի 2-3 պարագա եւ տաքշոր։ Նման սունկեք պետք է ունենա ցանկացած քաղաքացին։ Իսկ եթե մի քիչ էլ գումարը թույլ է տալի, մի քիչ էլ ասենք 4-8, ասենք կրուպեղենի բանի տուշունկեքի տեսք։ Ցանկացած տանը դա պիտի լինի անկախ դրանից Իրանում պատերազմի հետո մա թուրքը պատերազմի պատրաստվում է թե չէ։ Դա պետք է ունենանք պարտադիր մեր տանը։ Որ մեկի տանը դա կա։ Կարող է, ասենք 3 միլիոն մարդ, ասենք մի 3000 հոգու մոտ կա։ Դա նորմալ է։ Շատ ցածր թիվ է։ Ես 3000 օդից եմ ասում, իրականում այդքան էլ կարա չլինի։ Նույնիսկ իմ շրջապատում, նշ չի որ համատարած դա կա տներում։ Պատրաստվել, այդ թվում նաև ֆիզիկական, եթե հնարավոր է չծխել, չնայած այդ հիմարությունը ես անում եմ, հիմար մարդկանց շարքին պատկանում եմ գոնե այդ մասով, որ գիտեմ, ասենք ծխել է հիմարությունը եւ ծխում եմ, թարգեք ծխելը, արգելի հայրենակիցներ, նարկոտիկներից հեռու մնացեք, մանավանդ այս նեղմաջալին չի կարելի վատնել փողը նման, չգիտեմ, անհասկանալի հաճույքների վրա, ինչքան ավելի լավ պրիատնի հաճույքներ կա, չթվարկեմ էլի այդ ռակուրսը չի, ասենք, հաղորդման, մի քիչ խելքի է պետք գալ, մարմնով զբաղվել, ընտանիքով զբաղվել, երկրով զբաղվել, պետությունով զբաղվել։ Շնորհակալ եմ պարոն Վարդանով հետաքրքիր եւ բովանդակալից զրույցի համար։ Իսկ մեր հետագա հաղորդումները բաց չթողնելու նպատակով բաժանորդագրվեք Զանգ Արմենիա YouTube-յան էջին, սեղմելով զանգակ կոճակը։ Շնորհակալություն։